Հայկո։ Մեդիա-Հաբի հարգելի հետևորդներ, դուք նկատում եք մեր կադրում, որ Մարտուն Գրիգորյանի որդուն Կարեն Գրիգորյանին ազատ արձակեցին դատարանի դահլիճից։ Հիմա իհարկե փաստաբանը կմանրամասնի ինչ է տեղի ունեցել։ Հիշեցնեմ, որ նախաքննական մարմինը միջնորդել էր, որ վարչական վերահսկողություն սահմանեն, չգիտենք դատարանը բավարարել է այն թե ոչ, անկախ ամեն ինչից Կարեն Գրիգորյանը հիմա դրսում է ազատության մեջ, իսկ արդյոք պրոբացիայի ծառայությունը հետևելու է նրան թե ոչ, կիմանանք քիչ անց։ Հիշեցնենք, որ վաղ առավոտից հակակոռուպցիոն դատարանում ընթանում է Մարտուն Գրիգորյանի հոր եւ որդու վերաբերյալ նրանց նկատմամբ խափանման միջոց կիրառելու հարցի միջնորդության քննարկումը։ Դատարանը դեռ Մարտուն Գրիգորյանի հոր մասով որոշում չի կայացրել, այս պահին դեռ միայն որդին դուրս եկավ։ Քիչ անց փաստաբանները դուրս կգան եւ կմանրամասնեն։ Չնայած Արսեն Բաբայան այստեղ, պարոն Բաբայան,